Միացյալ Նահանգները վերջին օրերի զանգվածային ցույցերն ու բռնության ալիքը մտահոգություն են առաջացրել նաև կորոնավիրուսի դեմ պայքարի տեսանկյունից, քանի որ կարող են հանգեցնել երկրորդ ալիքի տարածմանը։ Սպիտակ տան այս հարցով հանձնախումբն ընդգծում է թեստավորման իրականացման կարևորությունը, որի միջոցով խաղաղ ցուցարարը կարող է տեղեկանալ, թե արդյոք վարակված է կորոնավիրուսով, թե ոչ։ Այսօր Միացյալ Նահանգներում համավարակից մահացել է արդեն ավելի քան 106,000 մարդ, որոնց շոշափելի հատված են կազմում աֆրոամերիկացիներն ու լատինաամերիկացիները։ Իսկ Նահանգներում շարունակվում է վերաբացման գործընթացը։ Տեղական իշխանությունների համար կարևոր հարցերից է, թե ինչպիսի աջակցություն ակնկալել դաշնային իշխանություններից։ Կոլորադոյի նահանգապետն ընդգծում է այս հարցում հստակության կարևորությունը, որպեսզի նահանգը կարողանա ուղղել իր մոտ եղած միջոցները մնացած բացերը փակելու ուղղությամբ։ Վերաբացման գործընթացը, սակայն, բարձրացնում է բազմաթիվ այլ խնդիրներ ևս։ Արքանզաս նահանգի նահանգապետ Ասա Հաչինսոնի կարծիքով, համավարակի երկրորդ ալիքի դեպքում անհնար է լինելու կրկին փակել նահանգը, ուստի նա կոչ է անում կառավարելի դարձնել վտանգը սոցիալական հեռավորության, թեստերի և այլ հատուկ միջոցների կիրառմամբ, մինչև չստեղծվի պատվաստանյութը։ Համավարակի հետևանքով նահանգները կրել են խոշոր տնտեսական վնասներ։ Այսօր ԱՄՆ-ում շուրջ 40 միլիոն մարդ գրանցվել է գործազրկության նպաստանալու համար։ Դեմոկրատները կարծում են, որ անհրաժեշտ է խրախուսման նոր փաթեթ։ Այս ուղղությամբ, սակայն, դեռևս չկա փոխմբռնում։ Հանրապետականների կարծիքով անհրաժեշտ է դեռևս ուսումնասիրել առաջին խրախուսման փաթեթի արդյունքները, և հանրապետականները ծրագրում են անդրադառնալ օգնության նոր փաթեթին միայն հուլիս ամսին։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։